Altyazı Hristosamen, hayrlı engoretin ses, Սուրբ Երիցյանին քո։ Եկեցի արտահայտություն քո, եկեցին տան քո, որպես հետինը սիրելի, ասաց մեր անապազոր քուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողերով պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այդ հրկյանց մեզ իչարեք, զիկոյի արտահայտություն և զորություն և քարք ավիդյանս ամեն, ըստ գործս ձեռաց մերոց ուղիղ արայի մեզ տեր, և ըստ գործս ձեռաց մերոց հաջողյա մեզ ամեն։ Նստեք։ Առհասարակ սիրիններ, ես կարծում եմ, որ քրիստոնեության մեջ շատ երևույթներ մենք ենք փչացնում։ Մենք չենք ընկալում այնպես, ինչպես որ օրինակ Տեր Իսուս Քրիստոս ուզում էր, որ մենք դա հասկանանք և ընդունենք։ Մենք փորձում ենք Քրիստոսի թողած ժառանգությունը խեղաթյուրել, այլափոխել, այնպես ինչպես որ մենք կուզենք դա անկալել։ Եվ այսպիսով քրիստոնեությունը դարձել է մի տեսակ զենք որոշակի մարդկանց ձեռքին, ովքեր որ դա մատուցում են որպես մի ուրիշ տեսակի զենք, որոշակի այսպես կոչված հավատացյալների, ովքեր ներ օգտագործում են ըստ իրենց ցանկությունների, իրենց պահանջները բավարարելու։ Հիմա ավելի պարզ։ Մինչև խոսել այն ամեն ինչի մասին, ինչ կոչվում է կախարդություն, ես ուզում եմ, որ հստակ մի բան հասկանանք։ Աստվածաբանության մեջ կա հետևյալ մոտեցումը։ Բարին, հավիտենական, չունի սկիզբ և չունի վախճան։ Երբ մենք խոսում ենք բարիի մասին, երբ մենք խոսում ենք բարության մասին, աստվածային բարիքի մասին, մենք գնում ենք, հանգում ենք նրա արմատին, այսինքն Աստծուն, որտեղից որ բխում է այդ բարին, և Աստված չունի սկիզբ և չունի վերջ, չկա վախճան։ Իսկ դրան հակառակ չարը գոյություն չէ որպես այդպիսին։ Հետևաբար սխալ է, երբ որ չարը և բարին համահավասար է տրվում մեր կողմից և նայվում են համահավասար երևույթներ աշխարհում գոյություն ունեցող։ Սա կոչվում է դուալիզմ։ Քրիստոնեության մեջ դուալիզմ չկա։ Չկա երկու հավիտենություն, մեկը չարի, մեկը բարու։ Չկա այն արդարադությունը, որ երբեմն մարդկանց բերանից լսում ենք, դե ասում է, ոնց որ կա բարին, այդպես էլ կա չարը աշխարհում։ Չկա նման բան։ Կամ եթե չներ չարը, բարին չենք հասկանա ինչ է։ Այսինքն, մեկը մյուսով պայմանավորված չէ, լույսը խավարով պայմանավորված չէ, այո, խավարը լույսով պայմանավորված է, եթե չկա բարի, ուրեմն կա չարի ներկայություն, եթե չկա լույս, ուրեմն մութ կա, խավար կա, բայց առանց խավարի լույսի գոյությունը մենք չենք քննարկում։ Կախված չէ խավարից, ուզում եմ ասել։ Չար արդեն նշանակում է չէ արարված, այսինքն գոյություն չունի, Աստված չար չի ստեղծել։ Չարը որպես այդպիսի, Աստծո կողմից արարված չէ, հետևաբար և գոյություն չէ, դա երևույթ է, որ առաջանում է որևիցե մեկի մոտ, ով հակառակվում է Աստծուն։ Արուսյակ հրեշտակապետը և որոշակի խումբ հրեշտակների, մի ամբողջ դաս, հակառակվեց Աստծուն, ինչի արդյունքում զրկվեցին երկնային փառքից և սկսեցին հակառակվել տիրոջը իրենց ամբողջ գործունեության մեջ։ Եվ այդ հակառակությունը որակավորվեց չարություն, հակառակ առարչությանը, արար հակառակ առարչությանը։ Ուրեմն, սիրելիներ, երբ որ մենք խոսում ենք չարի մասին, մենք չենք մարմնավորում այն, մենք չենք անձնավորում այն, որովհետև չարը որպես այդպիսին չկա, գոյություն չունի, բայց կա Սատանան և իր թիմակիցները, ովքեր որ ամեն ինչ անում են, որպիսի հակառակություն ստեղծեն Աստծո և Աստծո պատկեր և նմանություն ունեցող մարդու նկատմամբ։ Երբեմն մենք
մեր սխալ ընթացքով դասվում ենք նրա թիմակիցների շարքը։ Եվ մենք էլ ենք դառնում հակառակ։ Դրա համար Տեր Հիսուս Քրիստոս ավետարանի մեջ ասաց. «Ետևս անցի, Սատանա»։ Իսկ հակառակ ոգի ուներ այդ պահին, հակառակ խոսք էր գնում այդ պահին։ Հետևաբար այս առաջին գիտակցությունը։ Երկրորդը, մենք գտնվում ենք այսօր մի իրավիճակի մեջ, մի կյանքի մեջ, որտեղ որ մի տեսակ մեզ համար այս կյանքը շուկայի է նմանվում։ Երբ մտնում ես շուկա, փորձում ես ինչ-որ մի լավ միրգ առնել կամ բանջարեղեն, չէ՞, բոլորը կանչում են, արի, իմ ապրանքը ավելի լավն է, հա, արի իմը վերցրու, ավելի էժան է, ավելի հարմար է։ Այսպիսին է, կարծեք թե, կյանքի մեջ մեր բարիքի որոնումը։ Մարդը, երբ որ մտնում է կյանք, սկսում է այդ շուկայի նման փնտրել մի բան, որ պիտի և էժան լինի, իր գրբանին համապատասխան լինի, և իր աչքին հաճելի պիտի լինի, և լավը պիտի լինի, և ինքը շատ արագ պիտի այդ պրոցեսը կատարի։ Այսինքն մենք կյանքում սկսում ենք փորձել և գտնել այն հարմարությունները, որոնք որ մեզ բավարարություն են տալիս։ Այսպես ասած, ճիշտ խնդրում եմ հասկացեք իմ միտքը, երբեմն մենք փորձում ենք հաջույքներով շարժվել, այսինքն փնտրել և գտնել այն, ինչ որ մեզ հաճելի է և միաժամանակ օգտակար է և միաժամանակ անհրաժեշտ է։ Բայց հարց է առաջանում, արդյոք այդ շուկան է Տերը մեզ տվել, արդյոք այն կյանքը, որ Աստված մեզ ժառանգեց իր առաջնության միջոցով, շուկայական կյանք է, վիճարգելի կյանք է, իհարկե ոչ։ Ուրեմն ի՞նչն է պատճառը, որ այդ շուկան գոյություն ունի, այդ շուկա ասածս իհարկե չագերտներով։ Մենք ենք պատճառը, որովհետև մենք մարդկությունը կյանքի որոշակի պահի սկսեց փնտրել իր համար լավ բան, ոչ թե այնտեղ, որտեղ որ այն կորցրել էր, այլ այնտեղ, որտեղ որ իրեն հարմար էր։ Նմանվում է այն անեկդոտին, որ չէ, մթության մեջ մի բան կորցնում է, լույստեղ է փնտրում, արսնում են, ասում են, ինչ ես փնտրում, ասում է, կորցրել եմ, որտեղ, այնտեղ, բայց ինչ ես այստեղ փնտրում, ասում է, այստեղ լույս է։ Հիմա մարդությունը սկսեց փնտրել իր համար թվացյալ բարիքը, վերադարձնել այդ բարիքը իր համար։ Բայց մեզ Սուրբ Գիրքը տալիս է Ադամի օրինակը, երբ որ Ադամը և Եվան վտարվեցին դրախտից, իրական երջանկությունից, Ադամը չգնաց մի ուրիշտեղ ծառեր հավաքեր, ծառեր կառուցեր, հա, գեղեցիկ մի տեղ ստանար, ասեր, դե որ Տեր Աստված ինձի դրախտից դուս է սարել, ես դեղ իմ դրախտ եմ ստեցում։ Ընդհակառակը նա դրախտի շեմից անգամ հեռու չգնաց ապրելու և միշտ հայացքը ուղում էր դեպի դրախտը։ Եվ դրա համար էլ Աստծուն կանչեց։ Ուրեմն մարդկությունը, երբ որ անջատվել է Աստծուց, փոխանակ վերադառնա դեպի Աստված իր բարին գտնելու համար Աստծո մոտ, սկսել է փնտրել Աստվածներ, որպիսի մխիթարի իր զրկված լինելը։ Եվ արդյունքում առաջացել են բազմաթիվ առևտրականներ, ովքեր որ սկսել են ծախել այդ չաստվածներին, հա, իմը ավելի լավն է, իմը արի, իմը համով է, իմը արի, իմ Աստվածը քեզ կպաշտպանի, որ դու գնաս հեռու ճամփորդության նավով, իմ Աստվածը քեզ կպաշտպանի պատերազմի մեջ, դու պատերամ սիրող մարդ ես, իմ Աստվածը քեզ կտա գինի, որտև դու խաղող աճեցնող մարդ ես, շատ ես սիրում խմել։ Այսինքն առաջացել են մի տեսակ վիճակներ, աստվածներ, այսպես ասած, ովքեր որ արդարացված ձևով ներկայություն են պահել մարդկային կյանքի մեջ։ Այս ամեն ինչի մեջ իհարկե կա չարի ազդեցությունը։ Չար Աստվածս հիմա խնդրում հասկացեք որպես Սատանան իր դևերով, իր խնդրում։ Ինչու? Որովհետև երբ որ մարդը հեռանում է Աստծուց և փնտրում է այնտեղ Աստված, որտեղ որ չպիտի փնտրի, ապահովում է Սատանայի ներկայությունը այնտեղ։ Այսինքն գեղձիկ է առաջանում, խապկանք, որի մեջ որ չարը, Սատանան շատ հեշտությամբ գործում է, շարժվում է։ Այնինչ Աստված մեզ տալիս է մեկ ճանապարհ,
Եվ այդ ճանապարհը միայն եւ միայն Աստվածային ճանապարհ է։ Հետևաբար հարց է առաջանում. Ինչպես հեռու մնալ չարից եւ նրա խապկանքներից։ Անշուշտ այնպես, ինչպես որ Աստված կուզեր, այսինքն գտնել այն ճանապարհը, որ Աստվածային ճանապարհ է։ Այն ճանապարհ, որ դարոց օրտնեցին։ Այն ճանապարհ, որ թվի հաճս մարդկան թե ուղիղից է, բայց կատարած նորա երթահատակս դժոխոց։ Ընդ ուրախությունս ոչ խառնի տրտմություն, բայց հետո ուրախություն մի սուկ կա։ Ասմակա ճանապարհ, որ մարդկանց ուղիղ է թվում, բայց տանում է դեպի դժոխք։ Այդ պահին ուրախությանը տրտմությունը չի խառնվում, թվում է թե ուրախություն է, բայց արդյունքը սուկի է վերածվում։ Ուրեմն սա շատ կարևոր է հասկանալու համար, թե մենք ինչ ճանապարհ ենք ընտրում կյանքի համար։ Կա ճանապարհ, բազմաթիվ ճանապարհներ կան, բայց կա ճանապարհ, որ թվում է թե ուրախության ճանապարհ է, բայց տանում է դեպի դժոխք։ Եվ այդ թվացյալ ուրախությունն էլ վերջում վերածվում է սքի։ Ես կարծում եմ, սիրելիներ, յուրաքանչյուր մարդ, որ ընտրում է Աստծո տված ճանապարհից հակառակ ճանապարհ, նա ենթարկվում է այս սկզբունքին։ Չգիտեմ ինչն է պատճառը, ազգագրագետներ կամ նման հարցերով զբաղվող մարդիկ երևի ավելի շուտ պատասխանեն, թե երբ ինչպես առաջացավ հմայությունը, հմայքը, կախարդանքը, հա՞։ Բայց դերևս հին գտակարանից արդեն Աստված արգելում է կախարդությունը։ Հին ուխտում կա հստակ պատկեր, հեռու մնա կախարդներից, հա՞։ Բայց մենք երբեմն մոլորության և անգիտության պատճառով մենք, որ ասում ենք, ի նկատի ունեմ, մարդկանց, հա՞, ընկնում ենք այդ խնդրի մեջ։ Հետևաբար յուրաքանչյուր կախարդանք, յուրաքանչյուր հմայք, երբ որ առաջանում են մեր առջև, կատնում են որպես անհրաժեշտություն, այսպես ասած, դրա մեղավորները մենք ենք և մեր անգիտությունը։ Եթե կա Աստված և Աստվածային ներկայություն, ուրեմն պետք չէ ուրիշ ոչ մի բանի ներկայություն մեր կյանքի մեջ։ Մենք չենք կարող երկու տերերի ծառայել, բայց միշտ գալիս են մարդիկ, ովքեր որ հավատացյալ լինելով հանդերձ, ընկնում են այս մեղքի մեջ, այսինքն կուշակության մեղքի մեջ, կախարդանքի մեղքի մեջ, մեր բարերով ասած թուխտուգրի մեղքի մեջ։ Ինչպես է դա տեղի ունենում։ Ես ուզում եմ հիմնականում կենտրոնանամ թուխտուգիր կոչվածի վրա, որտեղ դա անեցքի տեսակ է, հա, անեցքի տեսակ է, որ մեր կյանքում տվում է, թե ներկա է իբրև։ Մի խումբ աստվածաբաններ ասում են, որ չկա նման բան ընդհանրապես, չկա այդ թուխտուգիր կոչված։ Իսկ մի ուրիշ խումբ էլ ասում է, որ այո, կա այդ կախարդությունը, կա այդ կախարդությունը, եթե չլիներ, մենք չենք կարող անդրադառնալ դրան։ Ես ավելի հակված եմ այն բանին, որ այո, կա կախարդություն, որ անում են, որովհետև մեր հայրերի վարքի մեջ են բազմաթիվ տեղեր կան, որտեղ որ մենք անդրադառնում ենք այդ կախարդության։ Մեզ համար ամենապարզ օրինակը դա Կիպրիանոս, չէ՞, Սուրբ Կիպրիանոսի օրինակն է, որտեղ որ ինքը հենց էր այդ կախարդությունը անողը, և որտեղ որ հստակ մեզ համար օրինակը դառնում է այն, թե ինչպես Հուստինյան կարողացավ աղոթքի միջոցով հաղթել Կիպրիանոսի կատարած կախարդությանը։
Ուրեմն այստեղից բացվում է մեզ համար բանալին։ Թուղթ ու գիր կոչվածը իրականության մեջ ոչինչ է։ Զրո։ Եթե մենք հասկանում ենք Աստծո ներկայության կարևորությունը։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ իրենց համարելով քրիստոնյաներ նորից ընկնում են այդ մեղքի մեջ, նշանակում է, որ նրանք ճիշտ չեն կարևորել Աստծուն։ Նրանք թերագնահատել են Աստծուն։ Իսկ այդ թերագնահատությունը տանում է ավելի շատ նմանեցնում է հեթանոսական ինչ-որ մի բանի, որտեղ որ ասում էինք, այսինչ չաստվածը, այսինչ բանն է ապահովում, նա չի կարող մյուս բանը ապահովել, գնանք են մյուս չաստվածի մոտ, որպեսզի մյուս բանն էլ ընդեղից ապահովի։ Այսինքն աշխատանքի բաժանում ենք կատարում եւ ասում ենք, որ սահմանավորված է նրա կարողությունները։ Մեր Աստված այդպես չէ։ Նա ամենակարող Աստված է։ Եվ հետեւաբար այդ ամենակարողության մեջ մենք կարիք չունենք ուրիշ կարող վիճակի ներկայության։ Ինչպես է որ հավատացյալ մարդն է գնում այս գայտակղության մեջ։ Ամեն ինչ սկսում է վախից։ Երբ մենք խոսում ենք անեցքից, թուխտուգրից, երբ մենք խոսում ենք ինչ-որ կապերից, որ մարդկանց վրա անում են, այդ ամեն ինչը սկսվում է վախի մթնոլորտի մեջ։ Վախը մի քանի տեսակի է։ Երբեմն վախենում ենք ինչ-որ մի հարազատի կորցնելուց, երբեմն վախենում ենք սեփական ինչ-որ մի բանը կորցնելուց, երբեմն վախենում ենք, որ մեր ուզած ձևով չպիտի ելք լինի, լուծում լինի։ Բայց բոլոր պարագաներում էլ ինչ տեսակի էլ վախի առաջացման հիմքը լինի, միևնույնն է այդտեղ կա մեր սեփական եսի դիրքորոշումը։ Մենք այդպես ենք ուզում, դրա համար ենք այդպես անում։ Իսուրը ուզում է, որ հարցը այսպիսին լինի, գնում է այդ քայլին։ Հարցը ուզում է, որ կիսուրը չլինի, գնում է այդ քայլին։ Հասկանում եք։ Մի ազգի պատկանող աղջիկը ուզում է, որ մի ազգի պատկանող տղամարդը էլ հետ չգա իր տուն, գնում է այդ քայլին։ Այսինքն, ով ինչ մտածում է իր եսը բավարարելու համար, գնում է այդ քայլին։ Բայց պիտի ասեք, եթե այդպես է, խոսքը գնում է քրիստոնյա մարդու մասին, չէ՞, ինչ-որ բան անում են քրիստոնյա մարդու վրա, բայց ինչ էլ ազդեցություն ունի։ Ուրեմն քրիստոնյայի կոչումը ստանալ դեռ չի նշանակում մնալ այդ կոչմանը հավատարի։ Դա ոչ մի բան դեռ չի նշանակում։ Ճիշտ է, եթե թուխտուգիր են անում, իմ վրա չպիտի ազդի դա, որովհետև ես փորձում եմ հավատարիմ լինել Աստծուն։ Բայց եթե իմ վրա ազդում է, նշանակում է, որ ես ինչ-որ մի տեղ ասեղի, այդ թուխտուգրի ասեղի գլխի չափ մի բաց տվել եմ, մի բան բաց եմ տվել, ուշադիր չեմ եղել, չեմ հետևողական եղել իմ քրիստոնյական կերպարին։ Եթե ոչ Քրիստոսի խաչելությունը, նրա փրկությունը անիմաստ պիտի լիներ։ Եթե տրամաբանորեն ենք մոտենում, ասում են Քրիստոս մեզ փրկեց, ինչի՞ս փրկեց։ Մահվանից, եթե մահից է փրկել, այդ թելերի կծիկը կամ չգիտեմ հալված մոմը եւ կամ ինչ որ մեկի բերանից դուրս եկած խոսքը, այդ ի՞նչ եղավ, որ պիտի իմ վրա կարողանա ազդեցություն ունենալ։ Ուրեմն ինձ նման Քրիստոսի փրկություն պետք չէ։ Ինձ նման փրկություն պետք չէ, եթե այդ փրկությունը այդ ուժը չունի։ Այն ինչ ունի, խնդիրը կայանում է նրանում, թե ինֆորմացիոն առումով մենք ինչքան ենք վախենում։ Ուրեմն սկսվում է ինֆորմացիոն վախից։ Դա հասարակությունից է։ Սովետ միության տարիներին եւ դրանից առաջ էլ, հա՞, միշտ տարածված մի շորշոպ է եղել, այսպես ասած։ Կարող է թուխտուգիր կա, հասկանում եք։ Կարող է մի բան արել են, աղջիկս չի պսակում, տղես չի պսակում։ Կարող է մի բան արել են, էսի չի լինում, էնի չի լինում։ Հասկանում եք,
Սա իրականության մեջ ինձ համար եւ առհասարակ քրիստոնեական մտածողության մեջ բարի բուն իմաստով գալիս է անգիտությունից։ Երբ որ մարդը ծանոթ չէ իր պաշտպանին, իր թիկնապային, նա պիտի ցայտնոտի մեջ լինի, նա պիտի չհասկանա հիմա ինչ պիտի անեմ ես։ Պատկերացրեք, ես փողոցով քայլում եմ օդարության մեջ, ինձ ասում են, որ դու թիկնապա ունես եւ ինձ պատրաստում են խփել, եւ ես նայում եմ, որ թիկնապա չկա։ Բա ի՞նչ անեմ, բա ո՞նց պիտի անեմ։ Այսինքն ես չգիտեմ այդ թիկնապայի ով լինելը, ես չգիտեմ, դրա համար իմ ճանապարհները սկսում են շեղվել, ճանապարհը շեղվեց, ես մնում եմ միայնակ, իսկ սատանային ինչ է պետք, որպեսի մարդը միայնակությունը զգա, որպեսի վախը մտնի իր սրտի մեջ, մի փոքրիկ կասկածան եւ վերջ, ճանապարհը բաց է, որևից է մի հավատավոր, նույնիսկ ճգնավոր, եթե մի փունջուրիկ անգամ կասկած ունենա Աստծո ներկայության, վերջ, խոցելի է դառնում, խոցելի է դառնում։ Իսկ մենք թերահավատներ ենք իրականության, մենք բոլորս չենք, մեր մեջ կան մարդիկ, որ թերահավատներ են, ես ասում եմ, որ քրիստոսի շատ չներվի, որովհետև դինում են պահեր, որ իրոք այդ թերահավատությունը ցույց են տալիս, մարդը հավատացյալ կին, քանի որ ինքը փափագում է իր զավակի առողջությունը տեսնել, ինքը փափագում է իր զավակի առողջությունը տեսնել, ուրեմն զավակին բռնած տանում է մի քահանայի մոտ, քահանան աղոթում է, զավակը չի առողջանում, բռնած տանում է մի ուրիշ քահանայի մոտ, աղոթում է, չի առողջանում, որոշում է, ասում է, 7 եկեղեցի ուղ պիտի անեմ, 40 օրը պահը պիտի պահեմ տղուս համար, էդ էլ է անում, զավակը չի առողջանում, վերջում կողքից հարևանն ասում է, ինչ է, արենգել ես տեղ ընդեղ, գնա ես ինչ տեղի, ես ինչ տեղում կա մի հատ կին, որ ինքը լավ է, լահոտ կանում, լավ եղել է դեպքեր, օգնել է, ես կին այլևս մոռանում է, որ ինքը հավատացյալ է, քրիստոնյա է, իր համար կարևոր է իր ցանկությունն է, իր փափագն է, զավակին առնում, տանում է ընդեղ, զավակը առողջանում է, ուրախություն ամբողջ աշխարհի, բայց ինչպես Արագած գրքի մեջ ասում, այդ ուրախությունը, ուրախությունը վերջում վերազում է սուքի։ Դրա համար շատ ճիշտ մոտեցում կա, հիվանդություններն էլ մեր կյանքի մեջ Աստծո թողտվությամբ են, որևէ խնդիր մեր կյանքի մեջ առանց Աստծո գիտության չի լինում, առանց Տիրոջ թողտվության չի լինում, հովը երբ որ պիտի փորձվեր, ասաց, այսքանն է քո սահմանը, ավել չգնաս, բայց առանց Տիրոջ իմացության չեղավ, Սուրբ գրքի մեջ ասում է, նույնիսկ ծարից տերևը առանց Տիրոջ իմացության չի ինքնի վար, էլ ուր մնաց ձեր գլխի մազերը, որ հաշված են, եթե մեր գլխի մազերը հաշված են, սիրելիներ, ուրեմն որևէ հիվանդություն, որևէ խնդիր մեր կյանքի մեջ առանց Տիրոջ իմացության չի լինում, եւ դրա համար է նույնիսկ հիվանդության մեջ մարդը ասում է փառք Աստծո։ Անցած օրը մի տերայիներից մեկի բանը խոսն էի լսում, եւ ասում է հարցտվող, ասում է, երկար ժամանակ հիվանդացել էի, տերայիր ասում է, ինչ եղավ, ասում է, հիվանդացա, ծանր հիվանդություններ, այս ինչ հիվանդություններ, այդ լրագրողը զուգահեռ ասում է փառք Աստծո, փառք Աստծո, ասում է իսկական փառք Աստծո, ռուսերեն, սլավա Գոսպոդի, այսինքն հասկանում ես, թե մարդը այդ հիվանդության մեջ ինչի ասում փառք Աստծո, որովհետև այդ հիվանդությունը գալիս է նրան ամրացնելու իր հավատքի մեջ, իր համբերության մեջ, իր ընթացքի մեջ, եթե նույնիսկ մարդը այդ հիվանդությունով մահանա, դա չի նշանակում, որ հոգին կորստյան մեջ է, հասկանում եք, մենք այս վիճակը չենք հասկանում, որովհետև մեզ համար մահը դեռ Քրիստոսով հաղթված վիճակ չէ, մեզ համար մահը ուղղակի կորուստ է ու վերջ, դրա համար էլ մենք սկսում ենք ընկնել բազմաթիվ եղանակների ետևից, որպեսզի կարողանանք այդ մահվան շեմից հեռու մնալ, իսկ այդ մահվան շեմը, քանի Քրիստոսի ներկայության մեջ չէ, մեզ համար վախ է առաջացնում, մենք վախենում ենք, մենք վախենում ենք կորցնելուց,
Այն ինֆորմացիան, որ մեզ գալիս է, պղդորում է մեր միտքը, քչացնում է մեր հաստատակամությունը Քրիստոսի տված վստահության նկատմամբ։ Իսկ նույն Կիպրիանոսի մեջ ինչ է ասում, ասում է, ինչ կա, որ դուք վախենում եք, ասում է, Քրիստոսն և Քրիստոսի խաչն։ Իսկ չկա ուրիշ զորավոր բան, Տերը մարդուն տվեց այդ խաչի զորության ներկայությունը, որը որ երբեմն որոշակի խմբավորումներ, գիտակցաբար կամ անգիտակցաբար փորձում են մերժել և վերացնել մեր կյանքի միջից, որպեսզի մարդը զրկվի պաշտպանությունից։ Ուրեմն, սիրելիներ, խաչը այն զենքն է, որ և վահան է մեզ համար, և թուր է մեզ համար, և ճանապարհ է մեզ համար։ Եթե այս գիտակցությունը չկա, ուրեմն չկա նաև Քրիստոսին ճանաչողությունը։ Առաջին պայմանը անեցքից, թուխտուգրից, հակառակության նախանձությունից հեռու մնալու, դա ճանաչել ճշմարիտ պաշտպանին, ճշմարիտ թիկնապային, այսպես ասած, դա Իսուս Քրիստոսն է։ Եթե մենք չունենք այդ ճանաչողությունը, այո, մենք ամեն օր խոցելու ենք դառնալ։ Շատ շատերը կարող է եկեղեցի մտնեն, հետո գնան ուշագություն անոդի մոտ, մի զարմացեք։ Եվ մի զարմացեք այն քննադատությունների, որ ասում են, այդ չեն ձեր հավատացյալները, լավ էլ ընդունում են գուշակներին, որովհետև այդ տեսակի հավատացյալը, որը թերահավատության հետևանք է։ Երբեմն առաջանում են խապկանքներ գուշակների կողմից։ Ուրեմն ամենամեծ մեղքը տիրոջը շահագործելն է, շահարկելը, տիրոջ անունը։ Գալիս հանգում է նույնիսկ տիրոջ անունը զուրտեղը բերանդ մի առ պատվիրանին։ Ինչ է կատարվում։ Մարդը գիտի, որ զորությունը Աստծուց է և նրա ժառանգությունից, այսինքն Սուրբ Խաչի նշանից, գեղարդից, սրբապատկերներից, չէ՞, եկեղեցուց, որպեսզի իրականացնի իր գործողությունը և դառնա գրավիչ դիմացինի կողմից, նա օգտագործում է այդ ամենիջը։ Ով ասեց, որ այս Սուրբ Գիրքը միայն կարող է բռնել մաքուր սրբակենցաղ վարք ունեցող մարդը։ Սրիկան էլ կարող է Սուրբ Գիրքը իր ձեռք առնել, ավազակն էլ կարող է առնել, բայց մի տարբերությամբ, մի սրիկա վերցնում է իր ձեռքը Սուրբ Գիրքը, կարդալով վերածվում է տիրոջ հավատարիմ ծառայի, մի ուրիշ սրիկա վերցնում է տիրոջ Սուրբ Գիրքը իր ձեռքը, կարդալով սկսում է ծառայեցնել իր սեփական շահերը բավարարելու։ Այսինքն, բոլորին հասանելի է, բայց բոլորը չէ, որ այդ սրբությանը վերաբերվում են սրբության նման։ Որևիցե մեկը կարող է սրբապատկեր իր տանը օգտագործել կամ որոշակի վայրում, որևիցե մեկը կարող է խաչ կանգնացնել որևէ տեղ, ասի, որ սա էլ եկեղեցի է, բայց միշտ չէ, որ մարդը ճիշտ օգտագործում է, նպատակին է օգտագործում այդ սրբությունը և այդ սրբությանը զորություն տվող Տեր Իսուս Քրիստոսի անունը։ Ուրեմն Տերը ավետարանի մեջ ասում է, ամեն Տեր ասողը չէ, որ արժանանալու է։ Հենց նաև սրա մասին է խոսքը։ Այսինքն մի խաբվեք, եթե մեկը Քրիստոսի անունը տալով փորձում է հրաշքներ գործել։ Չէ՞ որ Տեր Իսուս Քրիստոս ասեց, իմ անունով շատերը պիտի գան և շատ հրաշքներ պիտի գործեն, նույնիսկ մեռածները պիտի հարություն առնեն, բայց երանի նրան, ով որ մինչև վերջ հավատարիմ կմնա, որտև ով որ համբերի մինչև վերջ, նա կապրի։ Ինչ համբերության մասին է խոսքը։ Այն համբերության, որ մեզ տալիս է Աստված, համբերիր այն հիվանդությանը, որ թույլ եմ տվել քո կյանքի մեջ, համբերիր այն դժվարությանը, որ թույլ եմ տվել, համբերիր այն նեղությանը, որ թույլ եմ տվել, չէ՞ որ ինձնով է հաղթանակը, ոչ թե թուխտուգիր անուղով։ Կարող է ինձ ուզում է տեսնել ամուրի վիճակի մեջ, ինչու եմ շտապում ամուսնանալ։ Կարող է ինձ ուզում է տեսնել ամուսնական վիճակի մեջ, ինչու եմ շտապում
միայնակ մնալ։ Բայց երկուսի դեպքում էլ միևնույնն է, Աստծո թողտվությունը կա։ Եվ երբ որ մարդը հասկանում է, որ այդ ամեն ինչը Տիրոջ գիտությամբ է տեղի ունենում, մարդը սկսում է ապավենել միայն եւ միայն Տիրոջը։ Հիշում եք այն հիվանդը, որ մոտեցավ Հիսուս Քրիստոսին, ասեց Տեր, բժշկիր ինձ։ Ուրիշ մեկը լիներ, Տեր Հիսուս Քրիստոս, ասենք, եթե պարզ եմ բժշկոնես, այս ինչ լավ առիթ է, սպասեք ինձ ցույց տամ մի հատ, հա, մարդը մոտեցել է, ուզում է բժշկ։ Ահա գիտեն մարդ կարողացել, ասես, ես քեզ բժշկում եմ, գնա։ Բժշկվեր, ուրախ, զվարթ կգնար։ Բայց ուրիշ բան արեց։ Տերը միտքը, սիրտը քննող է, ի տարբերություն մյուս բժշկողների։ Ասես, դու հավատո՞ւմ ես, որ ես կարող եմ քեզ բժշկել։ Եվ ինչ ասեց մարդը։ Ասաց, հավատո՞ւմ եմ, բայց օգնիր ինձ Տերը հավատիս։ Սա մեզ համար շատ գեղեցիկ բանալի է։ Նեղության մեջ ճիշտ մոտեցում ցույց տալ Տեր Հիսուս Քրիստոսին։ Երբ որ ես պիտի գնամ գուշակի մոտ, որպեսզի հասկանամ իմ տամ շեմի վրա կոտրված ցավգիտները, ծվերը ինչի համար էին։ Երբ որ ես պիտի գնամ գուշակի մոտ, որտեղ բուրտը քանդելիս մեջից գտել եմ ինչ որ գունավոր թղթերով խուճուճ-խուճուճ բաներ, ես չեմ գնում այնտեղ։ Ես պիտի այդ ամեն ինչը նետեմ մի կողմ, վազեմ եկեղեցի, ասեմ, Տեր, հավատում եմ, որ դու կարող ես ինձ պաշտպանել։ Եվ եթե մեկ անգամ էլ Աստված ասի, դու հավատո՞ւմ ես, որ ես կարող եմ քեզ պաշտպանել, պիտի ասեմ, հա, բայց օգնիր ինձ Տերը հավատիս։ Որովհետև մտքիս կար, որ գուշակի պիտի գնայի։ Ուրեմն շատ կարևոր է, թե այդ վստահությունը ուր է գնում, խարիսխը որտեղ է գցում։ Իսկ մեր ժողովրդի մեծ մասը խարիսխը գցում է որտեղ։ Հեղինակությունը շատ է, գովազդի հաշվին ապրում է, գովազդի հաշվին ապրում է։ Որևից է մեկը երբեք չասեց, գիտեք, իմ երեխու համար աղոթք եմ արել, իմ եղբոր համար աղոթք եմ արել, իմ քրոջ համար աղոթք եմ արել, եւ Տերը պահել է նրան։ Բայց հլը հանգարս մեկը գնա, չգիտեմ, հյուսիսային Բևեռի Սպիտակ արջերի կողքը բնակվող գուշակներից ինչ-որ մեկի մոտ, ամբողջ աշխարհով ռեկլամ կանի, որտեղ նստի կոֆե խմելու, պիտի ասի, յո, գիտես ով է, գիտես ինչ մարդ, գիտես ոնց է։ Ատենցը, որովհետև շուտ է տարածվում։ Միշտ չարի նպատակը որն է, ստեղծել հակառակ ազդեցություն, հեղինակազրկել, հեղինակազրկել մարդու մոտ Աստծո ներկայության կարևորությունը։ Ո՞վ եմ ես առանց Աստծո։ Ոչինչ, ոչինչ։ Եվ երբ որ ինձնից հեռացնում է Աստծո ներկայության կարևորությունը, նա ինձ մոտ բերում է մի ուրիշի կարևորություն, ասում այդ ու նրանով ընդդիր տղա կլինես, բիզնեսն էլ լավ կլինի, գործերդ էլ հաջողություն կլինի, լավ մեքենայ կքշես, լավ տուներ կունենաս, իսկ այսօր մարդուն ինչ է պետք նյութական ինֆորմացիայի մեջ, որ չվախենա հանդարտ այդ նյութականը կորցնելուց։ Վախը մտնում է, կարող է կորցնել, կարող է չունենալ, եւ անմիջապես ունենալու ցգտում։ Բայց երբեք մեզ չեն վախացնում, ասելով, գիտես, հա, հլը դու փորձվի Աստուն աղոթչանես, կպատժվես։ Մենք ասում ենք, հա, մարդու կրոնի ազատությունը որ մնաց, հա, մարդու ազատ իրավունքը, ի՞նչ պատիժ, ո՞նց կարելի է մարդուն պատժել։ Չեմ ուզում, չեմ աղոթում, ես ազատ մարդ եմ։ Բայց եթե հարևանն ասի, դու փորձվի, չգնաս գուշակի մոտ, այդ թուղթուղիրը վրա հետ կմնա, յոթը փող չեք փորձել, գրից ամեն ինչ էլ կծախես, ինչ ունես չունես կտաս գուշակներին, մենակ թե յոթը փող կանեցքի տակ չմնաս։ Սա իրականության մեջ չեմ կարծում, որ 21-րդ դարին հարիր իրավիճակ է։ Եվ դա իրականության մեջ անգիտությունից է։ Եթե միջնադարը լիներ, դրանից առաջ է լիներ, կասենք, լավ, մարդուն հասանելի չի։ Բայց հիմա ինչ եղավ, ինչի այդպես։ Որովհետև մեր մեջ չկա Աստծո ներկայության ջերմությունը։
Մենք ամեն ինչ խոսում ենք հոգևոր դաշտի մեջ։ Երբեք ու երբեք չսպասենք, որ տեխնիկական լուծումներ պիտի ունենակ որևէ թուղթուգրից ազատվելու համար, չկա նման բան։ Բացարձակ պիտի ձեզ հետաքրքիր չլինի թուղթուգրի ներկայություն ձեր կյանքի մեջ։ Բացարձակ հետաքրքիր պիտի չլինի որևէ անեծքի ներկայություն ձեր կյանքի մեջ։ Այլապես Քրիստոսի ներկայությունը ուր մնաց։ Բայց, որպեսզի մեզ համար այդ ամեն ինչը կարևոր չլինի, մենք պիտի խոսենք ոչ թե չարից, այլ Աստծոց։ Այստեղ Քրիստոսը ճիշտ է։ Մենք պիտի խոսենք միշտ դրական բաներից և ոչ թե վատ բաներից։ Այսպես պիտի լինի յուրաքանչյուր մեկիս մտածողությունը մեր ընտանիքների մեջ։ Ինձ մոտ, որ գալիս են եկեղեցում, ասում են Տեր աճան աղոտկան ես, ոնց որ ամուսնուս վրա թուղթուգիր են արել Ռուսաստանում։ Ես ասում եմ, որ կարող է հիմա ես գնամ կնոջս ասեմ, մեր տունը քանդենք, մի 100 հատ թուղթուգիր մենք գտնենք։ Հա, տարբեր սիրուն դիզայներով, բայց ինձ հետաքրքիր չի դա, որտեղ իմ տիրոջ խաչը ինձ բավարար է։ Երբ որ կավլիցի չբավարարի տիրոջ խաչը, այո, կարող է ամեն ինչը սկսի իմ կյանքի մեջ էլ իրավունք վերապահել իրեն, արտահայտվել։ Բայց փառք Աստծո, փառք Աստծո։ Ինչու է պետք պաշտպանված լինել։ Պողոս Արաքյալն ասում է, որ մենք այս աշխարհում ենք, բայց այս աշխարհից չէ։ Քանի որ մենք աշխարհում ենք, սիրելիներ, այս աշխարհը լի է բազմաթիվ ազդեցություններով։ Բազմաթիվ այս ազդեցություններով։ Եվ արտաքին, եւ ներքին ազդեցություններ։ Բաներ կա, որ մենք ազդվում ենք եւ չենք զգում։ Օրինակ, շնչում ենք։ Փողոցում, եթե այսօր շնչողը, չէ, ներողություն, եթե մեզանից 300 տարի առաջ շնչողը հայտնվեր այսօր փողոցում, 5 րոպե հետո կմեռներ մարդը։ Թոքերը սովոր չէին այդ մարդու այդ ծխին։ Հա՞։ Մենք շնչում ենք, մեր ամենօրյա օդն է դա։ Մենք մեռնում ենք իրականության մեջ։ Կարելի ասել, որ ոչ թե ապրում ենք, այլ մեռնում ենք։ Գնում ենք դեպի մահ, ինչպես որ փիլիսոփայության մեջ ասում։ Բայց շնչում ենք, ու մեր օրգանիզմը մի տեսակ սկսում է պաշտպանվել այդ վիճակին, սկսում է դիմադրողականություն ձեռք բերել ուրիշ կարգին։ Մենք այս աշխարհում հազար ու մի ազդեցությունների առաջ ենք կապվում։ Մենք սկսում ենք խուսափել դրանցից, մենք ձեռք ենք բերում նորից պաշտպանողական վիճակ։ Սրանք բոլոր արդակին են, մարմնավոր, չէ՞։ Ով է իմանում, որ մարդը պիտի մի օր հագնի ոչ միայն ուղագի մուշտակ, այլ նաև գեղեցիկ մուշտակ, լավ կարված մուշտակ, ձև տված մուշտակ, հա, առաջ ինչ էր, մի հատ կենտաներ սպանում էին, հանում էին, մորդին կծում վրեման էին կալից։ Այսինքն, պրոցեսը մեզ ստիպում է, որպեսի աշխարհում լինելով մենք կարողանանք այս աշխարհում պաշտպանված լինել։ Ուրեմն այս աշխարհում ոչ միայն մենք կարիք ունենք մարմնավոր պաշտպանության, այլ նաև հոգևոր պաշտպանության, առավել ևս։ Որովհետև երբ որ Աստված զրկեց Արուսյակին և իր խմբին երկնային փառքից, նրանց տվեց օդի իշխանությունը, այսինքն նա գործում է այս աշխարհում, նա գործում է։ Եվ ուրեմն ինչ է պետք մեզ, որպեսզի մենք էլ գործենք հոգևոր ներքին լծվածությամբ։ Երեկ էլ կարծեմ Facebook-ի մեջ մեկը դրել էր, ասում է, բայց դա Անտոն Անապատականի վարկից է։ Ասում է, Սատանան մոտենում է, ասում է, Անտոն, ասում է, ինչքան որ դու ես ուտում, ես չեմ ուտում, ընդհանրապես չեմ ուտում, ինչքան որ դու ես գնում, ես ընդհանրապես չեմ գնում, բայց ասում է, դու հաղթեցիր ինձ, որովհետև դու ինչքան որ սիրում ես Աստծուն, ես չեմ սիրում։ Այսինքն, բաներ կա, տեղեր կա, որ ներքին լծվածության հարցն է։ Եվ Աստված ասում է, որ սեր և վստահություն, ուրիշ ոչ մի բան, սեր և վստահություն։ Եթե կա սեր և վստահություն, ամեն ինչ հաղթահարելի է։ Ես ասում եմ, երեխան, երբ որ ծնվում է, այդ երեխան հո չի հասկանում, որ իր մայրն է, չի գիտակցում։ Մարմինից ծնվածը մարմին է, քաշում է մարմինին, ուրիշ ոչ մի բան։ Կատն էլ կերավ, կատն էլ դուր եկավ, որովհետև դա մայրական կատն էր, էլի քաշեց։ Գալիս է այդ պրոցեսի ընթացքին, մի պահ, երբ որ նույնիսկ մայրը, եթե ոտից բռնի, պահի այսենց,
Բարձր այդ երեխեն փոխանակ գլացի, այլ ուրախանա, կխնդա մորը կնայի։ Որովհետև այդ երեխու պետք չի, որ ինքը բարձրության վրա մի ոդից կախված է։ Այլ իր համար կարևորը, որ իր մայրն է պահողը մի ոդից, իր հայրն է պահողը։ Երեխայի մեջ սկսում է վստահություն և սեր իր ծնողի նկատմամբ, հավատարմություն իր ծնողի։ Եվ այդ վստահությունը թույլ չի տալիս երեխային ցայտոտի մեջ ընկնել, նույնիսկ անդունդի վրա։ Մեր ներսում պետք է լինի այդ կրակը։ Այդ կրակը շատ կարևոր է։ Ոչ թե այն կրակն է, որ պիտի դուրս տաս, որ ժամանակին ասում էին կրակ քրիստոսյաններով։ Այդ կրակի մասին չի խոսքը։ Այն ներքին կրակն է, որ այրում է բոլոր տեսակի վախերը, երկչոտությունը և մարդու մեջ դնում է Սուրբ Հոգով Աստծո ներկայությունը։ Եթե կա այդ ներկայությունը, և կա, որովհետև մկրտության մարդը ստանում է դա, ուրեմն կա հաղթանակ բոլոր տեսակի վախերի նկատմամբ, և կա հաղթանակ ներքին պաշտպանություն բոլոր տեսակի արդակին ազդակների նկատմամբ։ Այդ կրակը, սիրելիներ, նմանվում է եռացող ջրի։ Եթե ջուրը, ուղղակի սառը ջուրը դնեք սենյակում, կարող է ճանճը գա նստի այդ ջրի վրա, հազար ու մի միկրոբ գա նստի այդ ջրի վրա, փոշին հելնի լցվի այդ ջրի մեջ, չէ՞։ Այսինքն, բաներ, որոնք, որ այդ ջուրը այլևս դարձնում են անպիտան, բայց երբ որ կրակի վրա այդ ջուրը երում է և 100 աստիճանի տակ է երում, ամենահիմար ճանճն էլ մոտ չի գնա այդ ջրի, ամենաանխերք մոծակը նույնիսկ չի գնա այդ ջրի վրա նստի, որովհետև ջուրը երման պրոցեսի մեջ է անընդհատ։ Ուրեմն, մեր հոգին այդպիսին է, երբ որ մենք սառեցնում ենք ինքներս մեզ, ամենահիմար ճանճը անգամ կարող է շահույթ ստանա մեզնից։ Իսկ երբ որ ներսը անընդհատ երման պրոցես է, ջերմություն է, ամենախելացի ճանճը չի համարձակվի անգամ մեզնից։ Ուրեմն, կարևոր է պաշտպանված լինել ոչ թե ինչ-որ հուլունքներ, կարմիր թելեր, չգիտեմ, ինչեր ճարել թերկերին կապելով, հա, չգիտեմ, տատիկի ժառանգություններ, ում պատկերն է, քանդակած, չգիտեմ, ինչ էսի լավ բանա, թող ինձ հետ լինի, որ միշտ ինձ պահպանի, չկա նման բան, չկա նման բան, ինչի պաշտպանում փայտի կտորը, ինձ պաշտպանում է տիրոջ խաչի նշանը, որ իմ ջերմության արտահայտությունը։ Շատերը կարող է նկատել խաչը իրենց վզին կախած, շնության մեղքի մեջ ունեն նույնիսկ։ Այդ չի նշանակում, որ այդ խաչը իրենց պաշտպանում է կամ արդար են։ Այդ նշանակում է, որ այդ խաչի զորությունը ճիշտ չեն օգտագործում իրենց կյանքում։ Մարդը կարող է մի այսքան խաչ, ձեռած խաչ պատվիրի, լավ, հաստ, երեք շերտանոց շղթայով կախի վզին ու մանկա։ Դա չի նշանակում, որ պաշտպանվում է։ Կարող է այն մյուսնել 700 դրամ տա եկեղեցուց մի հատ բուջուրիկ փայտից խաչ առնի, ավելի պաշտպանված կլինի։ Ուրեմն շատ կարևոր չէ, թե ինչ նյութական բարիքներով ես քո պաշտպանության նշանը ստանում քեզ ապահովելու համար, կարևոր է, թե դու ինչ հոգևոր բարիքներով ես հարստացնում այդ նշանի ներկայությունը քո կյանքի մեջ։ Ուրեմն, եթե ես պիտի վազեմ ինչ-որ մի գուշակի մոտ և հանի ինչ-որ մի բան տա ասի, տարեսի խառնի նրան, չգիտեմ ինչ արա, ինչ-որ քիմիական ռեակցիայի մեջ մտցրա, և այլն արդյունքում դու պաշտպանված կլինես, նշանակում է, ես կորցրել եմ ընդհանրապես քրիստոնյա լինելու գիտակցությունը և որևիցե մեկին մեղադրելու իրավունք չունեմ։ Մի օր մեկը եկավ իմ մոտ 4-5 պաշկա տուփսեց աղով, տերաջան, կորտես աղա, ասում։ Մտքովս անցա, մտածեցի, ասացի, ես մատաղ չեն այմ, ասի 4 տուփ աղից, ինչքան, ինչ մատաղա, ասի, ինչ մատաղա, ես ոչ մատաղ եք անում 4 տուփ, չէ, մատաղ չի, ասեց, ինձ օրտնված աղը պետք է, ասեցի, ինչ ես անելու օրտնված աղը, դե տեր այր, պետք է, տան համար է, պետք է, խնդրում եմ օրտնեք։ Մտածեցի, որ մարդ է տունը ուզում է աղ ունենա օրտնած, բայց էլի, ինչ-որ մի բան ինձ զգուշություն է, ասեցի, ինչ կլ, ինձ ասա, ինչ ես անում, խնդրում եմ, ով է ասել, որ ես քան աղ ունեմ, ես տանեմ։ Մարդ, եթե ուզում է տունը օրտված աղ ունենա,
տնորդն է քե անուն, տերայրի հրավիրում է, աղնել է օրտկում, հացն է ջուրն է, կամ եթե այդ բանին չի արել, մի դու աղ կտանի, ասի տերա ջան, օրտնի իմ տունը օրտնված աղ ունենա, մինչև հաջորդ անգամ տնորդնեքի ժամանակը կա, մի խոսքով, ասեցի, ճիշտ ասած ասեց, գնացել է գուշակի մոտ, ինձ ասել է, որ գնա եկեղեցի, քահանային մոտեցի, աղ օրտնի, շարունակությունը լսեք, թե մի բառ ավելացնում եմ ամոթից, կտանես, կլցնես քո վաննայի մեջ, ջուր կլցնես վրեն, կպարգես մեջ, որ այդ բացասական էներգիան քեզանից դուրս գա։ Շիծաղում եք, բայց մարդը անելու էր, անելու էր, ինչի, որովհետև հավատացել էր, որ այդպես է, որովհետև մարդը փնտրում է ինչ-որ նյութական շոշափելի միջոց իրեն լավ զգալ, այնիշ մեր ներքին հոգևոր կյանքն է հիվանդանում, եթե մարդու ներսը հիվանդ է, հոգին հիվանդ է, արդակին առումով որքան ուզում եք գեղեցիկ եղեք, անիմաստ է գեղեցկությունը, որովհետև ներսից քամի է, չորացնելու է, հանկարծ մեկը թեթև խփի, շրվի թափի արտաքինը, ուրեմն մարդիկ անում են դա, եւ գիտեք ամենացավը ո՞րն է, որ դիմացինի մոտ խապկանք է առաջացնում, ես եկեղեցու հավատացյալ լինելով հանդերձ, քանի որ տեղյակ չեմ, եկեղեցում օրտված աղը ինչ նպատակով է կիրառվում, ծառայեցվում, քանի որ տեղյակ չեմ, երբեք կանայի այդ առիթ չեմ ունեցել հարցնելու, թե Տերայր, ինչպես կարելի է մարդու ներքին լարվածությունը վերացնել, ինչպես կարելի է ներքին այդ ծանրությունը մաքրել, ես երբեք չեմ հարցրել, որ հասկանամ կա խոստովանություն, կա հոգևոր թեթևություն, կա հոգևոր երաշտություն, կա վերջապես եւ ամենաառաջինը Սուրբ Պատարագ եւ Քրիստոսի աղորդություն, անշուշտ ես գնում եմ մեկի մոտ, որ սկսում է օգտագործել իմ իսկ սրբությունը իմ դեմ, հլխորը մտածեք, ում նման է դրախտում սատանան, ինչ արեց Ադամի եւ Եվայի ունեցած նիսկ օգտագործեց իրենց դեմ, ոչ իմաստության ծառն էր իրենը, ոչ պտուղն էր իրենը, ստեղծված էր Ադամի համար, Ադամի համար ստեղծված սրբությունը օգտագործվեց իր իսկ դեմ զրկելու համար դրախտից, այսօր մեր իսկ համար տրված սրբությունը եկեղեցին, շատերը անամոտաբար շահարգում են մեր իսկ դեմ զրկելով մեզ այդ դրախտից, շատ բան չի փոխվել, աշխատանքի պրոցեսը նույնն է, ուղղակի փոխվել են մատուցման եղանակները, իսկ մենք էլ կուրորեն հետևում ենք, որովհետև տեղյակ չենք, տեղյակ չենք, իսկ այն մարդը, որ հոգևոր միշտ երման մեջ է, զարթոնքի մեջ է, նա երբեք ու երբեք այդ կայտակության մեջ չինքն է, այն մարդը, որ գիտի իր դիմացից կանգնածնով է, որ ասում է արի դեպի ինձ, նա վստահ կգնա, եթե տեսնի Քրիստոսին, ինչու եմ սա ասում, հիմա հիշեք Պետրոս առաքյալը, ինքը Քրիստոսի հետ ման եկավ, պտտվում էր, քայլում էր ցամաքի վրայով, չէ, ամեն ինչ լավ էր, հետո փոթորի գիշեր Քրիստոս իրենց թողեց նավակով եւ ինքը մնաց Գալիլեայի մյուս ծովեզերքը, ու հանկարծ տեսնում է Պետրոսը, որ ջրերի վրայից մեկը գալիս է, մոտենում է եւ հասկանում է, որ դա իր վարդապետն է գալիս, առաջին բանը Պետրոսը մոռանում է, որ այդտեղ փոթորիկ է, մոռանում է, որ այդտեղ գիշեր է, խորություն կա վերջապես, ինքն փոփիկ է, ամեն ինչ մոռանում է եւ ասում է, Տեր, ուզում եմ քո մոտ գալ, ասում է, արի, սկսում է քայլել ջրերի վրայով Պետրոսը, որովհետև ինքը մոռացել է, որ փոթորիկ է, իր համար կա միայն մեկ կետ, Տեր, ուզում եմ քո մոտ գալ, եւ նայում է տիրոջը, բայց երբ այդ գալու ճանապարհին մարդկայնորեն անդրադառնում է, որ ես ձգնորս եմ, ես ստեղից ցուկ եմ բռնել, գիտեմ, որ ստեղ մինիմում խորությունը 90 մետր կա, այդ միանշանակ, ստեղ էլ ալիքները տալիս են, խառնվում է ջրերը իրար, կարող է մի բան լինի, անմիջապես իջավ մեր օգնելից, ուրեմն մենք էլ Պետրոսի նման աշակերտներն ենք Քրիստոսի,
Եվ կյանքում այո, ճերմերանդորեն երբեմն կանգնում ենք եկեղեցում եւ ասում ենք Տեր, ուզում եմ քո մոտ գալ։ Եվ Տեր ասում է՝ արի։ Տեր ասում է՝ արի, որովհետեւ հասկանում է, որ մենք տեսնում ենք, որ կյանքը փոթորգած վիճակ է։ Ինչպես Մեսրոպ Մաշտոսն է ասում, չէ՞, ծով կենցաղույս հանապազ զիսալեկոց է։ Կյանքի այս ծովը, ասում է, ամեն օր ինձ ալեկոծում է։ Ուրեմն մենք էլ տեսնում ենք, որ այդ ալեկոծության մեջ ենք։ Կողքից մեզ թուխտուկիր են անում, անիծում են, աշկով են տալիս, չգիտես ինչ են անում, ասում ենք Տեր, ուզում ենք քո մոտ գալ։ Է ասում է՝ արի։ Բայց երբ որ մտնում ես այդ պրոցեսի մեջ գնալու, մեր սխալը այն է, որ մենք նմանվում ենք ղովտի կնոջը։ Մենք սիրում ենք անընդհատ չորս կողմ նայել, ետև նայել, այնինչ Քրիստոս երբ որ կարճ կանչում է, տեղ չկա նայելու այլևս, միայն իրեն, որպեսզի Պետրոսի նման նույնիսկ այդ ջրի վրայով կարողանաս քայլել։ Էլ չեմ խոսում հրաշքներ գործել այդ նույն ջրի վրա քայլելիս, բայց նույն Պետրոսի նմանությամբ գալիս է մի բա, որ կյանքում ասում ենք, վայ, ես ինչ փորձանքի մեջ եք մենք, ինչ Տեր, ինչ Քրիստոս, ինչ եկեղեցի, թողել ամեն ինչ խառնվել է իրար, հլը զանգենք ես ինչ բարեկամիններին, ծանոթին, ինչ փող ունեցողին, նրանից են վերցնենք, մենք ընկնում ենք այս աշխարհի ալեկոզության հոսանքի մեջ եւ փորձում ենք այդ ալիքներին համահունչ լողալ։ Նա որ չի, փոթորգի մեջ չես կարող լողալ, խեղդվելու ես, իջնելու ես, ինչքան էլ ուժեղ լողորդ ես, պիտի ալիքին տակից անցնես, պիտի խաղաղվես, հետո նորից դուրս գաս ալիքի վրա, եթե դու ես լողալ։ Բայց Քրիստոս ուրիշ բան ասում, ինքը ասում է, եթե աշխարհում դու կարող ես տակը իջնես, հետո դուրս գաս, ես վերև եմ քաշում, վերև եմ քաշում։ Ուրեմն սիրելիներ, ամեն բան այս կյանքում, որ տեղի ունենում մեր կենցաղի մեջ, մեր առօրյայի մեջ, դա մեր սիրո և վստահության գործությունն է։ Ոչ մեկի խոսքը թող ձեզ չանհանգստացնի, եթե դա Սուրբ Գրքի խոսքը չէ։ Ոչ մեկի նզովքը թող ձեզ չանհանգստացնի, եթե դա Սուրբ Գրքի նզովքը չի։ Ոչ մեկի անեծքը թող ձեզ չանհանգստացնի։ Միայն կապել եւ արձակելու իրավունք տրվեց առաքյալներին եւ նրանց ժառանգորդներին։ Եթե առաքյալները եւ իրենց ժառանգորդները ավելի շատ արձակում են, քան կապում են, ուրեմն այդտեղ է մարդկային ազատության քրիստոնյա լինելու գեղեցկությունը։ Իսկ դուք բոլոր դել յուրականչուր կիրակի գոնե տեսնում եք առաքյալների ժառանգորդները ինչից են արձակում մեզ, արձակում են մեր ունեցած մեղքերից, որոնք որ մեզ կապում են իրականության մեջ։ Ուրեմն ինչ որ չգիտեմ, որ գյուղի X-ը, N-ը, քաղաքի Y-ը, նրանց կապածնել ոչինչ է, արձակացնել ոչինչ է։ Եթե ես չեմ մտածում արձակվել այն մեղքից, որ ինձ պահում է այդ չարիքի մեջ, ո՞ւմ է պետք ուրիշի առաջ թուխտուկրի մասին մտածել։ Ես ինձ եմ թուխտուկիր անում այսօր, երբ որ ես մեղք եմ գործում։ Ես ինձ եմ կապում, երբ որ ես անդադար շարունակում եմ մնալ այդ պղծության մեջ։ Ինչ կարիք կա մտածելու, թե որ արևանը ինչ արեց, որ բարեկամի ինչ արեց, երբ որ ես ամեն օր ինքս ինձ կապում եմ։ Եվ փառք Աստուծո, որ ամեն կիրակի առիթ ունեմ կանգնելու քահանայի առջև, որ իմ կապածը ինքը արձակի։ Ուրեմն էլ ի՞նչ կարիք կա գնալ եսիմինչ կապող արձակողների մոտ, մի հատ էլ ոգևորվել, մի հատ էլ կարծել, որ այդ ամեն ինչ լավ է, այդ ճանապարհը ուրախության ճանապարհ է այդ պահին, բայց տանելու է դժոխք, տանելու է սուքի, ինչպես ասում է Սողոմոն իմաստուն առակած գրքի մեջ։ Իսկ մենք, մեզ այդ ճանապարհը պետք չէ։ Եվ վերջապես, հա, օրինակ, Ռոմեացիս այս հատվածը նայենք ու գնանք։ Շատ տարբերակներ կա խոսելու այս կախարդության մասին, որտեղ ինքը հին արվեստ է իրականության մեջ։ Հա,
Զի աներևույթ նորա ի սկզբանե աշխարհի արարածով կս իմացյալ տեսանի, այսինքն է մշտնջենավորություն եւ զորություն եւ աստվածություն նորա, զի ոչ կտանիցեն ամենևին տալ պատասխանի։ Աստծո մասին եմ, ասում եմ, որովհետև իր աներևույթ լինելով հանդերձ, իր մասին ասում է աշխարհի սկզբից ունեցած արարածներով իր կարելի է պատկերացում կազմել եւ տեսնել նրան, իմանալ նրան եւ ճանաչել նրան, այսինքն է մշտնջենավորություն եւ զորություն եւ աստվածություն նորա, զի ոչ կտանիցեն ամենևին տալ պատասխանի։ Իսկ երբ որ այդ ամեն ինչը ճանաչվում, այլևս ասում է պատասխան տվող չկա այս ամբողջը, ոչ մեկ չի կարող հակառակել դրան։ Եթե դու տեսնում ես Աստծուն աշխարհի սկզբից իր զորությամբ, իր ամենակարևությամբ, իր ամեն ինչով, վերջ, ասում է, որևից է բան այլևս չի կարող քեզ խոչընդոտել, որպեսզի դու հրաժարվես դրանից, դա կլինի ներեգություն Փարիս համար, հիմարություն, հրաժարվել այն Աստծուց, որ աշխարհի սկզբից կար եւ մեզ գալիս է այդ մասին պատկերացում։ Ուրեմն թիվ 1 պայման, եթե խոսում ենք անեծքի մասին, կախարդության մասին, այո, կա կախարդություն, կա, մարդը փորձում է չար ուժերը դարձնել իր նմանի վրա, բայց այդ չար ուժը ոչինչ է Քրիստոսի ունեցած փրկության դեմ։ Հետևաբար այդ անեցքին գալիս է օրհնությունը, դրա համար Տերն ինչ է ասում, օրհնեցեք ձեզ անիծողներին, հենց դրա համար էր ասում, ոչ թե ավելի հակառակվեք եւ փնտրեք իմանալու համար, թե ով ձեզանից, այլ աղոթեք, օրհնություն տվեք այն անիծողին, որին դուք դեռ չեք ճանաչում եւ կամ ճանաչում եք։ Դրա համար մարդու ամենօրյա աղոթքի մի մասը պիտի լիներ օրհնիր, շտքիր եւ առաջնորդիր նաեւ բոլոր նրանց, ովքեր ինձ հակառակում են։ Նույնիսկ ժամերգության մեջ այդպեսի պահում է, այն մարդիկ, ովքեր հակառակության մեջ են, շտկի նրանց։ Սա յուրաքանչյուր մեկի աղոթքը պիտի լինի։ Երբ ես աղոթեցի իմ հակառակորդի համար, որ իմ հակառակորդը չդատարեց հակառակորդի ներս։ Իսկ Եփրեմ Ասորին ասում է, երբ որ ձեր հակառակորդի համար եք աղոթում, դուք նրա գլխին կրակներ եք ուտում։ Եթե դարձի չկա, այդ կրակով այրվելու է, եթե դարձի կա, այդ կրակ իրեն մաքրելու է։ Այսինքն երկու դեպքում էլ օգուտ եք տալիս։ Ուրեմն եթե անեծքի մասին է, քրիստոնյան չի անիծում, քրիստոնյան օրհնում է իրեն անիծողին։ Եթե խոսքը գնում է կախարդանքի մասին, քրիստոնյան չի կախարդում, քրիստոնյան օրհնություն է տալիս, աղոթում է։ Դրա համար ինձ որ բերում ասում են, Տերար ջան, մի հատ նկարի վրա աղոթի որես ինչ բան էլ, ասում հո ես փոխտուկ իր անող եմ ձեր համար, կախարդեմ ինչ եմ աղոթի որ լինի, բա որ չլինի, բա որ չլինի, այսինքն ստեղ ոչ թե աղոթքի զորությունն է, այլ տիրոշ կամքն է այդ աղոթքի մեջ, կարող է Տերը չի ուզում որ տա լինի, ուրեմն ոչ թե պետք է կախարդանքի մասին մտածել, որ անենք ես ինչ բանը լինի, այլ պետք է մտածել աղոթքի մասին, աղոթենք տիրոջ կամքով առաջնորդվելու համար։ Հետևաբար եթե մարդը աղոթող է, ուրեմն նրան աղոթքի բազա է պետք մշտական։ Աղոթքի բազան առաջանում է ընթերցանությունից, առաջանում է ճանաչողությունից Քրիստոսին։ Եթե այդ ճանաչողությունը, ընթերցանությունը կա, լցվածությունը կա։ Եթե լցվածությունը կա, ուրեմն էփը կա, որովհետև չի կարող Սուրբ Հոգին մի տեղ լինել եւ չգործել։ Հա, եթե մարդը աղոթքի մեջ է, այդ Սուրբ Հոգուն ինքը անընդհատ երման պրոցեսի մեջ է պահում իր անձի մեջ։ Եթե այդ ամեն ինչը կա, այլ միուս ազդեցությունները անիմաստ կլինեն։ Իսկ այն մարդիկ, ովքեր որոգում են այդ ազդեցությունների մեջ, անշուշտ ցավով պիտի ասվի, նշանակում է մի տեղ թերահավատացել են, թերացել են իրենց հավատքի մեջ։ Մարդը գնացել է, ուրեմն թերացել է իր հավատքի մեջ, կորցրել է վստահությունը Աստծո նկատմամբ։ Եվ եթե ով մարդ, չես վստահում Աստծուն, որ ստեղծել է քեզ, եւ այն մեկին, ում մոտ որ գնացել ես, ո՞նց ես վստահում այն մեկին, որին նույնիսկ չես էլ ճանաչում,
չգիտես էլ ով է։ Եթե ճանաչողության մասին է խոսքը, տիրոջ հեղինակությունը ինձ թվում է ավելի մեծ է, որևիցե մեկի հեղինակությունից։ Քրիստոսի մասին երևի թե ավելի շատ են խոսում, քան գուշակների մասին։ Բայց գուշակների մասին ավելի շատ ենք լսում, քան Քրիստոսի մասին։ Հետո ասում ենք, չենք լսել Քրիստոսի մասին։ Տեր, երբ եկար, չտեսանք, ասելու ենք, ինքնել ասելու, այն ժամանակ, որ կուշակի հետ նստած առևտուր էիր անում, թե ինչքան պիտի տաս այդ մի թուղթ ուղին էր վերցնելու համար, այդ ժամանակ ես եկա անցա, դու էլի չտեսար, այն ժամանակ, երբ որ բերեցիր թուղթ ուղի արդյունքը ուզում էիր կյանքի կոչել, այն վախտել եկա անցա, էլի չտեսար, մի պատմություն կարդացի, ես էլ պատմեմ, կգնացեք, ասում եմ, մի այդ երիտասարդ տղա գալիս է քահանայի մոտ, ասում է, որ ինձ լավ չեմ ուզվում, Տեր այլ ասում է, որ ինչ է եղել, ասում է, ինձ թվում է, որ թուղթուղիր են արել ինձ, հա, լավ չեմ ուզվում, գնացում է, ինչ թուղթուղիր, ինչ բան այն, հագիստ էլի, ոչ մի բան է չկա, ճանապարհում է, այստեղ գնում է, ընթացքում, հա, մաշվում է այստեղ, ուղղակի մաշվում, բժիշկները ոչ մի ձևով չեն կարող գտնել պատճառը այդ ամեն ինչի, և արդյունքում հետագայում պարզվում է, որ այդ տղային ինքը կապ է ունեցել մի ուրիշ աղջկա հետ, հա, որից որ ուզեցել է բաժանվել, իսկ այդ աղջիկն էլ ինչ որ տարբերակով փորձել է չթողնել այդ տղային բաժանվել իրենից, և արդյունքում այս տղային կախվածության մեջ է թողել այն աստիճանի, որ այնպես է արել, որ այս տղան չսիրելով ամուսնանա իր հետ, ամուսնությունից հետո էլ ինքն է դավաճանել այդ տղային, անդերության մատնել, բաժանվել, այս տղան վերջում տենց մաշվել, դարձել է մի հատ չգիտեմ ինչ, հիմա ասեք, չկա այդ բանը։ Կա, եթե մարդը չի քայլում Աստծո հետ, ամեն ինչ կարող է իր կյանքում լինել, հասկանում եք։ Ինչի ես վախենամ ինչ որ մեկի արած կամ չարածից, եթե ես հպարտ և ուրախությամբ լեցուն եմ իմ Տեր Իսուս Քրիստոսի խաչով։ Ինչ է ասում առաքյալը, ինչով պիտի պարծենամ, եթե ոչ միայն մեր Տեր Իսուս Քրիստոսի խաչով։ Եթե կա պարծենալու տեղը, եթե կա ուրախանալու տեղը, ինչի լինես տխուր և վախկով։ Ես զարմանում եմ մեր ժողովրդի վրա, նախընտրում են ավելի շատ մտածել, թե ով արեց իրենց թուղթուղիր, քան մտածել, թե այսօր մի աղոթք ավել անենք, մեր մտքի մեջ, մեր գործանելիս, մեր շարժվելիս, մի բան ավել մարդու համար աղոթենք, դա ավելի զորավոր է, սիրելիներ, էլի եմ ասում Կիպրիանոսի օրինակը, երբ որ աղջիկը աղոթում էր, որպեսզի այդ թուղթուղիրը չազդի, այսինքն Կիպրանոսի արած չարությունը իր ազդեցությունը չունենա, և հաղթեց պարզ մահկանացուի աղոթքով, դուք ասում եք հնարավոր չի, աղոթեցեք միմյանց համար, հոգ տարեք հոգևոր դաշտի մեջ միմյանց համար, և կտեսնեք, որ հնարավոր է։ Եթե մարդը ի վիճակի է մոտենալու հոգևորականին ասելու, որ ինչ որ մի բան եմ գտել իմ ամուսնու վրա, Տեր այր ջան, ինչ կլինի, աղոթ կանես իրան անցնի, նշանակում է այդ մարդը մինչև Տեր այրի մոտ գալը ամեն քայլը քցելիս մինչև եկեղեցի հասնելը մի աղոթ կարել է իր ամուսնու համար, ամեն կոտ քցելիս պիտի աղոթի իր ամուսնու համար կինը, հետո նոր ասնի Տեր այրի մոտ, որ Տեր այրը աղոթի, այլապես ինչ իմաստ ունի մենակ Տեր այրի աղոթքի դիմելը, Տեր այրը ուղտուղիր կանդող չի ձեր համար, Տեր այրը ձեզ օգնող աղոթակից է։ Եթե մենք չենք աղոթում մեր հարազատների համար, Տեր այրի աղոթքի ինչ ենք անում, մեր կարձրացրած սրտի համար պիտի աղոթենք նախ և առաջ, հետո խնդրենք Տեր այրի աղոթքը, իսկ մարդը գալիս ասում է Տեր այր աղոթի, աղոթում է, սելնում է դուս, բամբասելով գնում է ուրիշի, ո՞ւմ է պետք ո ներկայությունը աղոթքի, բա քո աղոթքը ուր մնաց, աղոթքը ամենազորավոր բանն այս աշխարհում, եթե տան մեջ մեկ հոգի աղոթում է, այդ տունը բրկություն ունի, մեր տան մեջ երեսկին աղոթում է, հասկանում եք, մենք երբեմն չենք կարևորում դա, դրա փոխարեն ոգևորվում ենք, թուղթուղիր, անեծք, հուշակություն, ես ինչ, երեք կետից ես ինչ տեղ, չորս կետից են ինչ տեղ, բաժակ նայել, վաննա նայել, աղով լսնել, ինչ ասես իմացանք, ինչ ասես կանենք,
ամեն ինչ կանենք, բացի իրական քրիստոնյային վայել ապրելուց։ Հլը չեմ խոսում սուրճի բաժակի մասին, հա, այդ էլ առանձին թեմա է, երբ որ մարդիկ նայում են, իրենց թվում է, թե զբաղվունք է, էլի զբաղվում ենք, է, հա, սարդն էլ գալիս է, պտտվում է ճանջի բոլորը, դա անդախ գործում է, ասում է, թե զբաղվում եմ, էլի պարապում, մեկ այս ճանջը ստեղի ստեղ գնացողը չէ, տենց էլ բերում տալիս է կանանց ձեռքը սուրճի բաժակը, ասում է, թե զբաղվեք, զբաղվեք, մեկ է դուք էլ դրանից փող չեք կա, էտա, ուզում ենք ապրենք այդ ճիրանների մեջ, ապրենք, բայց երբ պետք չտժգոհենք ուրիշ բաներից։ Եթե չենք ուզում ապրել այդ ճիրանների մեջ, ուրեմն պիտի ապրենք տիրոջ փափուկ կրկի մեջ։ Իսկ տիրոջ կրկի մեջ հայտնվելու համար պետք է աղոտք, աղոտք, անդադար աղոտք, մանավանդ հարազատների համար, այդքան սեփական անձի համար չէ, ինչքան հարազատների համար, բարեկամների համար, անիծողների համար։ Փորձեք, աղոթեք այն մարդկանց, ում չեք սիրում, հիմա։ Աղոթեք այն մարդկանց համար, ովքեր հակառակվել են ձեզ, հիմա։ Աղոթեք այն մարդկանց համար, ովքեր գիտեք, որ ձեզ վատն են ուզում, աղոթեք իրանց համար։ Ասենք Տեր Աստված, շտկի, ուղի, առաջնորդի իրան, մարդ է, մարդ է, մեղքի մեջ։ Այդ չի լինում, որ մենք էլ ենք մեղքի մեջ, մենք էլ ենք, այսինքն մի նայեք, ձեզ ով ինչ արեց, կապեց, կանտեց, արձակեց, գումարեց, բաժանեց, բացարձակ ձեզ համար կարևոր չէ, ձեզ համար կարևոր է տիրոջ Սուրբ Խաչի պաշտպանությունը, Քրիստոսի Սուրբ Հաղորդության ներկայությունը ձեր կյանքի մեջ։ Չկա ավելի մեծ պաշտպանություն, քան մեր Տեր Իսուս Քրիստոսն է, հավատացեք։ Եվ եթե որևիցե մեկը թերագնահատում է տիրոջ մարմինը և արյունը, արդեն իսկ ինքն իրեն կապանքի տակ է գցում, առանց արտաքին ազդեցության։ Հաղորդվեցեք, անընդհատ հաղորդություն վերցրեք, աղոթեք ձեր մեղքերի, ձեր կապանքների ցինքները, ձեզ ազատեք տիրոջ ողորմությամբ, հաղորդություն ստացեք, դա և բժշկություն է, և առաջնորդություն է, և արձակում է, և հավիտենական կյանք է, դա Քրիստոսի ներկայությունն է։ Ինչ ենք ուզում, Քրիստոսի ներկայությունը ավելի փոքր է, քան ինչ-որ թղթուկրի ներկայություն, կապույցի։ Ես պատմել եմ միշտ այս պատմությունը, ու էլի կարող եմ հիմա բարձրաձայնել, որ շատերի մնա։ Սևանի ճեմանում ուսանողներ ենք, երբ որ մեր տեսուչը, հայր Մկրտիչը, հիմա Մկրտիչ Սրբազանը մեզ ասեց, որ բոլորդ պիտի հաղորդություն ստանաք, ճեմարանի օրն ենք տոնում, և մենք էլ այդ մեր հովերով, հա, նոր սովորել ենք, որ վայ պատրաստված սենց պիտի լինես, նենց պատրաստված պիտի լինես, այսինչ օրը սենց արած պիտի լինես, բան ասինք ոնց, դե չի կարելի, պատրաստված չենք, ոնց հաղորդվենք, և այն, և այն։ Եվ մենք մեր մտքի մեջ որոշեցինք, որ ինչքան էլ հայր Մկրտիչը ասում է հաղորդվեք, մենք չենք հաղորդվում, մենք չենք պատրաստվել։ Եվ պատարակի ժամանակ Մկրտիչ Սրբազանը քարոզում է, ասում է, որ այդ մի տող է ինձ համար աննորմալ ազդեցություն ուներ, կարող է ինչ-որ մեկը լսեց և անցավ, ասեց, չկա ավելի մեղք մեծ, քան Քրիստոսի մեծությունը, որևիցե մեղք չի կարող ավելի մեծ լինել մարդու կյանքի մեջ, եթե կա Քրիստոսի ներկայությունը, որևիցե մեղք չի կարող ծածկել Քրիստոսի մեծությունը։ Եվ ես այդ պահին հասկացա, որ այո, այդպես է, չնայած որ մի բան չեմ պատրաստել, բաց եմ թողել, բայց այդ պահին, այդ ճաշակումը, այդ հաղորդությունը ինձ միացրած է պահում իմ եղբայրների հետ, և ուրեմն ինձ պետք է, որպեսզի այդ գայթակղության պատճառով ճանճատվեմ իմ եղբայրներից, չէ՞ որ Քրիստոսով ամբողջ ճեմարանը միասնական էր դառնալու այդ պահին, այդ Սուրբ Հաղորդությամբ, և հաղորդվեցինք։ Այսինքն հավատացեք, եթե պահը եկել է և փափագ ունեք ներքին, մոտեցեք, խնդրեք Տեր Հայրերին, ձեր մեղքը խոսեք, հաղորդվեք, հաղորդությունը ձեզ պահում է Քրիստոսի հետ միասին, անընդհատ, իսկ առանց հաղորդության խոցելու եք, անընդհատ էլ մեղքի մեջ եք, ես էլ ձեզ հետ միասին։ Ուրեմն կա Սուրբ Հաղորդության պաշտպանությունը, որն է Քրիստոսը ինքը մեր կյանքի մեջ, իսկ դրանից վերև մեզ համար չկա ոչ մի բան ավելի կարևոր, թուղթուկիր լինի, անեսք լինի, մզով լինի, ինչ ուզում է լինի, ով ինչ ուզում է թող ասի, Տերն է հոտեսնում, Տերն է սրտերը քննողը, չեք խառնվել իրան, Տերն է իմ հույսն ու փրկությունը, ես ումից եմ վախենում,
դերն է իմ կյանքի ապավենը, ես ովից եմ թողնում։ Հիշեք է Սամոսը, եւ այդ Սամոսը վաբրեք, թուխտուգիրի քանդողների ու կաբողների մոտ մի գնացեք, աղոթեցեք։ Այսքան շնորհակալություն։ Նյան Տերմեր Հիսուս Քրիստոս, ամեն, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Պահպանիչ եւ հույս ավատացելոց, Քրիստոս Աստված մեր, Պահյա, Պահպանյա եւ Օրհնյա, եւ Պարգեւյա առողջություն հոգվոց եւ մարմնոց, ամենայն գործոց հաջողություն, ներկակացյալ հավատավոր ծառայքս եւ աղախինս եւ ընտանիքս սոցա, ընդովայնյավ սուրբ եւ պատվական խաչի ոտքով ի խաղաղության, Փրկյա, ազատյա, երևելի եւ աներևույթ թշնամբույն, արժանավորիա գողությամբ փառավորելս քեզ ընդհոր եւ ընդօգույտ սրբով, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնյալ եղերուկ, իշնորած սուրբ հոգուին, երտայիկ անգերուկ ի խաղաղություն, եւ Տերն մեր Հիսուս Քրիստոս, եղիցի ընձեզ եւ ընդամենեսյանս, ամեն։ Աստված Պապան ձեզ շատ շնորհակալություն, ողեկակ։ Մենք լինում Կիրակի Արամության շնորհակալ։ Եթե իչա վստը կարալի է, եթե չէ պտի հեմ է։ Եթե ունձ ես գնամույն։